Ինչպես է Տիրան Խաչադրյանի կրակոցի հետևանքով վիրավորում ստացած Խաղաղացու առողջական վիճակը, Կոտայքում զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետի նախկին տեղակալ Տիրան Խաչադրյանի մասնակցությամբ տեղի ունեցած միջադեպի հետևանքով հրազենի վիրավորում ստացած Խաղաղացին այսօր դիշերվա ընդհանձքում ընդունվել է Հերացի համալսարանական հիվանդանոց։ Բուժաստատությունից հայկական ժամանակին փոխանցեցին, որ վերջինը ստացել է առաջին բժշկական օկնություն եւ դինամիկ հսկողությունից հeraժարվելով դուրս գրվել հիվանդանոցից։ Ավելի վաղ հայտնել ենք, որ մամուլում շրջանառվող տեղեկությունների համաձայն, Կոտայքում գործող ռեստորանների ծմեկում գրակոչներ են հնչել։ Նշվում է, որ խնջույքի մասնակիցների թվում է եղել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետի նախկին տեղակալ Տիրան Խաչատրյանը։ Ըստ նույն տեղեկությունների գինովցած Տիրան Խաչատրյանը քրակոցների արձակել, որի հետևանքով վիրավորվել է հարևան Սեղանի շուրջ նստած քաղաքացին, որն առընչություն չի ունեցել վիճաբանության եւ դրամասնակիցների հետ։ Ըստ տարածված տեղեկությունների, դեպքից անմիջապես հետո Տիրան Խաչատրյանը փախստի է դիմել։ Իրավապահները որոնում են նրան։ Նագանովստիկանությունից հունի 2023 թվականի ժամանակին հայտնել են որ հունվարի 11-ին ժամը 23:00-ին ՀՀ Նագանովստիկանությունում հաղորդում է ստացվել որ Արամոս գյուղում կռիվ է ժամը 23:30-ին ալ Աբովյան ԲԿ-ից է հաղորդում ստացվել որ Արամոս գյուղից աճ դաստակի սալջարտ Պատրած Վերքսալիջելերի վնասումով ախտորոշմամբ շտապօգնության խումբը իրաց մոտ բուժօգնությանը տեղափոխել 1977 թվականին ծնված մի տղամարդու։ Հանգամանքները բարձվում են կազմված փաստաթղթերն ուղարկվելան աբովյանի քնչական բաժին, քրյական վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու համար, հավելելեն կառույցից։ ՀՀ քնչական կոմիտեից էլ հայտնել են, որ Արամուս համայնքի ռեստորաններից մեկում տեղի ունեցած գрақոցի հետ կապված նախաձեռնվել է քրյական վարույթ կատ ուժած կատարվում է նախաքաննություն